Նարեկացի արվեստի միության հիմնադիր և GH Storage Enterprises ընկերության տնօրեն Նարեկ Հարությունյանի դեմ դատական գործընթացները շարունակվում են ընդանալ նրա իրավունքների կոպիտ խախտումներով։ Այդ մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտնեցին փաստաբանները։ Նարեկ Հարությունյանը միաժամանակ վարչական, քաղաքացիական և քրեական դատավարությունների մեջ է։ Ամիսներ առաջ նրա ղեկավարած ընկերությունում խախտումներ են հայտաբերվել և ընկերությունը մեղադրվում է հարկերի ստուգքերից խուսափելու մեջ։ Ստուգման ակտը բողոքարկվել է վարչական դատարանում, սակայն առանց վարչական ակտերի ստույգ լինելու հետ կապված դատավճրի արդեն իսկ քրեական դատաքննություն է ընթանում։ Մենք ապրում ենք գոնե այս գործով ինչ-որ մի հատ սենց աբսուրդի մեջ, երբ որ դատարանները գտնում են, որ անձինք կարող են խուսափել քրեական պատասխանատվությունից, խոչընդոտել գործի քննության և կալանավորում են, հետո դատախազությունը գտնում է, որ այդպես չի, բաց է թողնում, հետո մենք բողոքարկում ենք դատարանի որոշումը, ասում ենք, տեսեք, այս մարդիկ ազատության մեջ են, չէ՞, դեկտեմբերի 13-ից, ոչ խուսափել են քրեական պատասխանատվությունից, ոչ թաքնվել են, վերացրեք են ձեր որոշումը, դատարանները գտնում են, որ չէ։ Վարչական վարույթը իր հերթին նույնպես աբսուրդի և անօրինականությունների մի շարան է։ Եվ այնքան կոպիտ, անթակույց և պրոֆեսիոնալ առումով անմակարդակ ձևով է արված, որ ծիծաղելի է նույնիսկ ոչ իրավաբանների համար։ Բացի այդ, ընկերության նախկին տնօրեն Սևակար Զարունին, ում անմիջական մասնակցությամբ ըստ GH Storage Enterprises-ի պատասխանատուների, տեղի են ունեցել խախտումները, ընկերության եկամտի 25%-ն է պահանջել առանց գումարի չափի մասին հայցապահանջ ներկայացնելու։ Նարեկ Հարությունյանն իրավունք չունի հեռանալ երկրից, նրա գույքի բանկային հաշիվների վրա կալանք է դրված։ Այս մարդիկը, որ միայն իրենց կյանքի նպատակը եղել է փող կամ հափշտակել կամ անշարժ գույքի տիրանալ աբորինի ծևերով, իրենք ճշմարտաբար ծառայում են սատանային։ Այս իմ հայրենիքն է, և այն մարդիկ, որոնք չարաշահում են իրենց թիրքերը նստած, պետք է հասկանան, որ այսինքն ի վերջո կա արդարություն։